Բարև ձեզ, ես ընտանեկան բժիշկ Վրեժ Սարգիսն եմ։ Ուրեմն հիվանդը տառապում է հոդերի ցավերից, հիմնականում ուրեմն ձախ արմուկի սուր ցավերով է եկել ու 3 օր է ցավերից տառապում է եւ չի քնել։ Ուրեմն ինչպես տեսնում եք, այստեղ հոդերը, մի հատ ցույց տամ, ուրեմն մի քիչ մոտիկացեք, կարմրություն ենք նկատում այս հոդի, արմունկի հոդի, ինչպես տեսնում եք, մաշկը լավ բորբոքվել է, թեփոտություն ենք նկատում եւ լավ ինքը ուռել է, համեմատած մյուս այս արմունկան հոդի, ինքը բավականին մեծ է տարբերությունը, այսինքն մեջը հեղուկ է կուտակվել, սինովիալ հեղուկ, դա կոչվում է բուրսիտ, հոդի բորբոքում, այսինքն արտրիտ, եւ ցավեր ունի, սեղմելուց ինքը լավ ցավոտ է եւ կարմրած է, ինչպես տեսնում եք, այսինքն կարմրություն, ցավ, եւ նաեւ նշում է, որ լավ տաքանում է այս հոդը, հոդերի, հիմնականում իրան ուրեմն նշանակում եմ ուրեմն դեղորայք եւ խորհուրդ եմ տալիս անպայման, բացի դեղորայքային բուժումից այստեղ, ինչպես որ նշել եմ, վերջում էլ սառույց ենք խորհուրդ տալիս, որ այդ հեղուկը հնարավորինս շուտ ներծծվի, անպայման պետք է այստեղ սառույց օգտագործենք, գոնե մի քանի օր առնվազն, եւ խորհուրդ ենք տվել, որ տաքացում չի կարելի առնվազն այս առաջիկա օրերը, որպեսզի արդեն ինքը տաքացած է, ավելի չի վատացնենք վիճակը։ Սառույցով պիտի փորձենք ուրեմն այս բորբոքումը, բուրսիտը կամ մեջի հեղուկը ներծծել եւ դեղորայքով էլ պիտի փորձենք բորբոքային երևույթները մեղմացնել։ Մաշկի հետ էլ կապված իրան տալիս ենք մաշկի դեղորայք, եւ միաժամանակ էդ էլ կօգտագործի, եւ 10 օրից մի հատ կրկնակի այց ենք որոշել, որ տեսնենք վիճակը ոնց է հիվանդին։ Եղավ, շնորհակալություն ձեզ։